Վաղ առավոտից դժվար անցանել էին Հերացի և Միասնիկյան փողոցները։ Պատճառը ասֆալտապատման աշխատանքներն են։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի հրամանատար Արսեն Արշակյանը կոչ է անում վարորդներին շրջանցել այդ փողոցները հունիսի 4-ին, 5-ին և 6-ին։ Քաղաքի կենտրոնական հատվածում հայտնվելու համար խորհուրդ է տրվում Միասնիկյան փողոցից անմիջապես ուղղություն վերցնել դեպի Դավիթ Անհախտի փողոց, Ուռնեցի փողոցների խաչմերուկում հայտնվելով Կոմիտասի փողոցայում։ Մյուս ուղղությամբ կարելի է Դավիթ Բեկի ուղությամբ, Դավիթ Անհախտ ուղությամբ չգնալով հայտնվել Գայի փողոցը, Գայի փողոցայով դեպի Գայի Դավիթ Բեկի փողոց, հայտնվել դեպի Գարեգին Նժդեի և Տիգրան Մեծ փողոցաների հատվածը։ Արշակյանի խոսքով շինարարական աշխատանքներ այդ փողոցներում նախատեսված էին վաղուց, առաջիկա մեկ ամսում այլ փողոցներ ևս ասֆալտապատվելու են, նախքան աշխատանքները վարորդները կտեղեկացվեն։ Հրայր Մանուկյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։